Հարց համար 70 Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու եւ Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքունիքի Լոռու Կոտայքի Սյունիքի եւ Վայոց Ձորի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սամոսյան, համեցեք պարոն Սամոսյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, զեկուցող հարցով առաջարկում ենք վերաբաշխում իրականացնել համապատասխան տողերում եւ 2 միլիարդ 188 միլիոն դրամ հատկացնել 8 մարզերի սուբվենցիոն ծրագրերը իրականացնելու համար, որպեսզի վճարենք շինարական ընկերություններին։ Դրանք 23 համայնքների թվով 49 ծրագրեր են եւ այս գումարն էլ հատկացնելու արդյունքում մենք ունենանք արդեն, որ այս տարի 17.7 միլիարդ դրամ արդեն կառավարությունը համաֆինանսավորել վճարել է մարզպետարաններին, համայնքներին, դրանք 502 ծրագրի համար է։ Ընդհանուր առմամբ 8 մարզի է եւ ըստ մարզերի, եթե ներկայացնեմ, Արագածոտնի մարզին 1 ծրագրի համար նախատեսված է 7.5 միլիոն դրամ, Արարատի մարզին 5 ծրագրի համար 397 միլիոն դրամ, Արմավիր 12 ծրագիր 269 միլիոն դրամ, Եղարքունիք 7 ծրագիր 767 միլիոն դրամ, Լոռու մարզ 9 ծրագիր 232 միլիոն դրամ, Կոտայքը 6 ծրագիր 214, Սյունիքը 1 ծրագիր 5 միլիոն դրամ եւ Վայոց Ձորը 8 ծրագիր 295 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Պարոն Սամարյան, 17.7 միլիարդը միայն այսինքն կառավարության մասնաբաժինն է, այդ նշանակումա գումարը կարող են կրկնապատկել, առնվազն կրկնապատկել։ Շատ լավ։ Այս միջև տարվա վերջելի ունենք այսպիսի փաթեթներ։ Այո, հայտեր ունենք, ենթադրում ենք, որ հաջորդ նիստին էլ եւս մեկ հատկացում կանենք։ Սա նշանակում է, որ այս տարի էլ մոտավորապես 100 միլիոն դրամ ներդրում ներողություն, 100 միլիոն դոլար ներդրում է իրականացվել մարզերում, արդեն մենք նախորդ տարի հաշվել ենք եւ պետք է սուբվենցիոն ծրագրերի ակտիվացման այս փուլում հաշվենք, թե 2018 թվականից ի վեր մարզերում ինչքան ներդրում է եղել։ Ես կարծում եմ մի քանի 100 միլիոն դոլարի շեմը անցել ենք ըստ էության, բայց դա կարևոր ցուցանիշ է, պետք է արձանագրենք։ Ավանդույթի համաձայն նաեւ բարձրաձայնենք, թե ինչ ենք կառուցել այս ընթացքում համայնքների հետ համատեղ։ Արագածոտնի մարզի Թալին համայնքի արագածավան բնակավայրի մշակույթի տանիքի վերանորոգում ծրագրերը ըստ էության համարյա բոլորը ավարտված են։ Արարատի մարզի Արարատ համայնքի Սուրենավան եւ Արմաշ եւ Երաս բնակավայրերի գազատարի կառուցում, Արտաշատ համայնքի Այգեզարդ բնակավայրի ռոռոկման համակարգի կառուցում, Վեդի բնակավայրի 11 փողոցների ընդհանուրը 4956 գծամետր երկարությամբ գազատարի կառուցման աշխատանքներ, Վեդի համայնքի Վեդի բնակավայրում կոյուղագծի կառուցման 4540 գծամետր ընդհանուր երկարությամբ աշխատանքները, Վեդի համայնքի Վեդի եւ Լուսարատ բնակավայրերի բազմաբնակարան բնակելի շենքերի տանիքների հիմնանորոգում 4954 քառակուսի մետր, Արմավիրի մարզում Վաղարշապատ համայնքի Էջմիածին բնակավայրի Չարենց թաղամասի Հյուսեին մասի կոյուղու կառուցում, Արաքս համայնքի Առատաշեն բնակավայրի Մանկապարտեզի երկհարկանի մասնաշենքի կապիտալ վերանորոգում, Արաքս համայնքի Գայ բնակավայրի ջրահեռացման համակարգի մի մասի եւ ջրամատակարարման ցանցի կառուցում, Արաքս համայնքի Ջրառատ բնակավայրի ջրամատակարարման ցանցի կառուցում, Ֆերիք համայնքի Արտակին լուսավորության ցանցի կառուցում, Մեծամոր համայնքի Մեծամոր բնակավայրի առաջին թաղամասի 13A եւ 27 բազմաբնակարան շենքերի տանիքների հիմնանորոգում, Մեծամոր համայնքի Ջանֆիդա բնակավայրի գազաֆիկացում, Մեծամոր համայնքի Նալբանդյան բնակավայրում երաշտական դպրոցի ջեռուցման համակարգի կառուցում, Արմավիր համայնքի Արմավիր բնակավայրի Աբովյան փողոցի Չարենց Բաղրամյան հատվածի հիմնանորոգում, Արմավիր համայնքի Լենուղի բնակավայրի ջրամատակարարման ցանցի վերակառուցում,
Hoi Hamainki Shaumian Bnakavairi Pogosneri Lusavorutyan Tsantsi Karutsum, Hoi Hamainki Aragats Bnakavairi Husharzan Puraki Karutsum, Gegharkuniki Mars. Martuni Hamainki Artsvanis Tsovinar Vartenik Gekhovit Bnakavairi Lernaker Taratski Nerkin Getashen Verin Getashen Lich Tsakar Tsuragyugh Vartadzor Yeranos Bnakavairum Tarber Pogosneri Yertevekeli Hatvasneri Asfaltapatum Inchpes Naev Tsakar Bnakavairi 6-rd yev 10-rd Pogosnerya Miatsnogh Kamrji Karutsum Entanore 408 Million Drami Ashghatankner Martuni Bnakavairi Hamaynkapetani Tsovinar yev Zolakal Bnakavaireri Mankapartezneri Vartenik Bnakavairi Yerashtakan Dprotsi Karikneri Hamar Guyki yev Tekhnikayi Zerkberum Martuni Hamaynki Tsovinar yev Tsakkar Bnakavaireri Mshakuyti Tneri Veranorokum Martuni Hamaynki Vagashen Bnakavairum Lusavorutyan Hamakarki Karutsum Martuni Hamaynki Zolakar Yeranos Bnakavairerum Khmelu Jragatseri Hamakarkeri Veranorokum Karutsum Martuni Hamaynki Zolakar Bnakavairi 16-rd Pogotsi Gazatari Karutsum 1383 Gtsametr Martuni Hamaynki Verin Getashen Zoragyugh Yeranos Bnakavairerum Vorokman Hamakarkeri Norokum Karutsum 28300 գծամետր Լոռու Մարսպետարան Գյուլակարակ Համանքի Գյուլակարակ Գարգար Պուշկինո եւ Ամրակից բնակավայրերի չգազաֆիկացված թաղամասերի գազաֆիկացում Տաշիր Համանքի կարիքների համար տեխնիկայի ձեռքբերում Սպիտակ Համանքի Շենավան Գեղասար եւ Խնկոյան բնակավայրերի փողոցային լուսավորության գոյություն ունեցող համակարգերին դայնում Լոռի Բերդ Համանքի Սվերդլով բնակավայրի մանկապարտեզի շենքի հիմնանորոգում, Սպիտակ Համանքի Ծաղկաբեր բնակավայրի 3-րդ փողոցի սալարկում տուֆով եւ ջրահեռացման համակարգի կառուցում, Ստեփանավան Համանքի Ստեփանավան բնակավայրի Քալաշյան, Աղայան եւ 409 դիվիզիա փողոցների հիմնանորոգում տուֆով եւ ջրահեռացման համակարգի կառուցում, Լոռի Բերդ Համանքի Ուռուտ բնակավայրի մանկապարտեզի շենքի հիմնանորոգում Սպիտակ Համայնքի Կատնախ Ջուր բնակավայրի Արցախյան գոյամարտերում ամահացած զավակների հիշատակի հուշահամալիրի կառուցում Սպիտակ Համայնքի Սպիտակ բնակավայրի Այգեստան թաղամասի փողոցի հիմնանորոգում ասֆալտապատումով եւ ջրահեռացման համակարգով Շենավան բնակավայրի փողոցների մասնակի ասֆալտապատում Արևաշող բնակավայրի կենտրոնական ճանապարհի հիմնանորոգում ասֆալտապատմամբ Լոռու մարզի հետ կապված Երեք ես տեղեկացա, որ վերջապես Վանաձորի ավականին քաղաքի բյուջեն ընդունել է եւ Վանաձորում սուբվենցիոն ծրագրերը մենք դեռ նախորդ տարի ենք պայմանավորվել, որ պետք է ակտիվացնենք, բայց անընդհատ այնտեղ ինչ-որ իրադարձություններ խանգարում էին, պետք է ակտիվ աշխատել, որ Վանաձորում սուբվենցիոն ծրագրերը պատշաճ ձևով ակտիվանան։ Կոտակի մարզ Ակունք բնակավայրի 14-րդ փողոցի 14-րդ առաջին փակուղի նոր գյուղ բնակավայրի 9-րդ փողոց 2-րդ եւ 10-րդ փողոցների Կապուտան բնակավայրի 10-րդ 9-րդ փողոցների Կոտակ բնակավայրի 3-րդ փողոցի եւ 3-րդ փողոցի առաջին նրբանցքի Զար բնակավայրի մեխանիզատորների եւ դպրոցականների փողոցի ասֆալտապատում Նոր Հաճան համայնքի նոր արտամետ բնակավայրի կոյուղագծի վերակառուցում Ծաղկաձոր համայնքի Մեղրաձոր բնակավայրի 2-րդ, 5-րդ եւ 8-րդ փողոցների կապիտալ վերանորոգման աշխատանքներ ասֆալտապատմամբ Գեղաշեն բնակավայրի երաշտական դպրոցի տանիքին 492 կիլովատ համայնքապետարանի տանիքին 32 կիլովատ Հեքիաթ մանկապարտեզի տանիքին 12.3 կիլովատ մշակույթի տան տանիքին 9.8 կիլովատ Պոպակայանի տարածքում 9.8 կիլովատ արևային կայանների տեղադրում Զովաշեն բնակավայրի վարչական շենքի եւ արտաքին սանհանգույցի կառուցում Պրոշյան բնակավայրի Խանջան 4-րդ, 3-րդ, Չաուշի 2-րդ եւ 3-րդ 17-րդ նրբանցք, Մայիսյան առաջին նրբանց 6-րդ փողոց, 8-րդ նրբանցք, 5-րդ փողոց եւ գերեզման տանող ճանապարհի հիմնանորոգում։ Սյունիքի մարզ։ Տեղ բնակավայրում 34-րդ փողոցի թիվ 4 հասցեում խաղահրապարակ ժամանցի կենտրոնի կառուցում։ Վայոց Ձոր
Եղեգիս համայնքի քարագլուխ Սալի Աղնջաձոր Թառաթումբ Հորս Հորբատեղ Արտաբունք Որոքման Առուների կառուցում Եղեգիս համայնքի Շատին բնակավայրի Որոքման Առուների կառուցում Եղեգնաձոր համայնքի Եղեգնաձոր Գլաձոր Գետապ եւ Վերնաշեն բնակավայրերի 44-օրյա պատերազմում նահատակված հայորդիների Եղեգնաձոր բնակավայրի 1941-45 թվականների հայրենական մեծ պատերազմում զոհվածների եւ Դերենիկ Դերմիրճանի անվան զբոսայգում գտնվող Արցախյան առաջին պատերազմում զոհվածների հիշատակին նվիրված հուշահամալիրներին կիս տարածքների բարեկարգման աշխատանքներ։ Եղեգնաձոր համայնքի Մալիշկա բնակավայրի ներհամայնքային փողոցների ասֆալտապատում։ Եղեգնաձոր բնակավայրի Միկոյան 5, Մոմիկի 2 եւ 6, Սպանդարյան 2 բազմաբնակարան բնակելի շենքերի բակերի ասֆալտապատում։ Եղեգնաձոր բնակավայրի Միկոյան փողոցի 130 մետր Նարեկացի փողոցի 80 մետր, Շահումյան փողոցի 120 մետր, Գևորգյան փողոցի 210 մետր, Մոմիկի եւ Նարեկացի փողոցների խաչմերուկի 60 մետր մայթերի եւ Սրկողուն գետի վրա գտնվող Կամուրջինկից նոր մայթի կառուցում։ Եղեգնաձոր համայնքի Վերնաշեն բնակավայրի ջրամատակարարման վերակառուցման աշխատանքներ։ Հարգելի գործընկերներ, այս աշխատանքների մասին է խոսքը եւ այստեղ ուզում եմ ընդգծել նաեւ որ մենք պետք է մարզպետարանների եւ մեր տեսչական մարմինների միջոցով որակի նկատմամբ շատ լուրջ վերահսկողություն իրականացնենք որպեսզի կատարվող հսկայածավալ ներդրումները պատշաճ ժամանակ ծառայեն հանրությանը որպեսզի մյուս տեղերում էլ որ մենք աշխատանքներ ունենք անելու այդտեղ էլ մենք հասցնենք մեր աշխատանքները պատշաճ ձևով իրականացնել։ Որակի վերահսկողությունը էլի ուզում եմ կրկնել, որ առանցքային նշանակություն ունի, հակառակ դեպքում կստացվի, որ մենք այս գումարները միլիարդավոր դրամների ուղղակի ջուրն ենք լցնում։ Մենք ունենք այդ մեխանիզմները, ապահովել ենք դա, որ պատշաճ ձևով որակը վերահսկենք։ Մի քանի մեխանիզմ ունենք, նա համայնքի գլխավոր պատվիրատուն է եւ նաեւ գլխավոր, այսպես ասած, հսկիչ։ Բայց համայնքին միայնակ չենք թողել եւ տեսչական մարմինները եւ մարզպետարանը ամբողջ ընթացքում աշխատում են եւ նաեւ ավարտական ակտեր ստորագրող մարմիններն են, այսինքն բոլոր կառույցները ունեն ներկայացուցիչներ։ Բոլոր ծրագրերը ունեն տեղ հսկիչներ եւ նաեւ մենք դրել ենք, այսպես ասած, մշտատ դիտարկման համակարգ, որտեղ միանում են նաեւ մեր նախարարության աշխատակիցները եւ մյուս գործընկերների հետ այդ ծրագրերը թե ընթացքում, թե ավարտին դիտարկում են։ Այս տարվա նորությունը նա էր, որ մենք դեռ երաշխիքային ժամկետում գտնվող ծրագրերը նույնպես մշտատ դիտարկման տակ կպահենք, այսինքն եթե 3 տարվա երաշխիք ունի, ապա այդ հատվածում կստուգենք, եթե առաջանա խնդիր, պետք է շինարարը պարտավոր է վերականգնել։ Շատ լավ, այստեղ ուզում եմ ընդգծել, որ մեր քաղաքացիները նույնպես մեզ պետք է աջակցեն որակի վերահսկողության հարցում եւ դա շատ կարեւոր է։ Առանց քաղաքացիների աջակցության այսպես թե այնպես շատ դժվար կլինի, այսինքն եւ աշխատանքի կատարման ընթացքում եւ հետագայում, եթե նկատում են, որ ինչ-որ բան այնպես չի գնում այդ աշխատանքներում, պետք է պատշաճ ձևով տեղեկացնեն տեսչական մարմիններին, մարզպետարաններին, լրատվամիջոցներին, որպեսզի մենք կարողանանք լիարժեք վերահսկողություն իրականացնել։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան հարցի վերաբերյալ։ Չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք որոշումն ընդունված է։